Ну, Барашен Кариакатарогакан Химнарки Харакит Тарацком Койогатарере Ватарвацен. Тинч Каша Хотуцунет Идим Тарацком Экран Нариц Поханцелугаки Хнараворче. Шурчарюр Метер Хераворутян Вряб Блинакели Шенкерен. Тегабнак Неремесет Зруйцун Нашетин Ворхантир Нартен Еректор Старье Луцум Чистаном. Еревани Авакано Антам Нарихет Порцетинг Тегум Цано Таналида Вичакин. Авакано Антам Техмина Вартаньяна Нашет Вортен Хетак Кривелен Хантро. Парзел Вор Айн Тарацк Вортег Ватарваце Койогатаре Кетнавумен у Барашен Кариакатарогакан Химнарки Ентакаюцен. Հոտը իրապես սարսափելի է, սարսափելի, բայց փաստացի այսօրվանից այստեղ աշխատանքներ են տարվում և մենք պարտք համարեցինք որպես ավականի գալ տեղում իրավիճակին ծանոթանալ։ Վեոլյա ջրի աշխատակիցները թեպետ չցանկացան նկարահանվել, սակայն մեզ տեղեկացրին, որ աշխատանքները սկսել են քրեակատարողական հիմնարկի պատվերով։ Տեղեկությունը մեզ այդ զրույցում հաստատեց նաև քրեակատարողական վարչության հանրային կապերի բաժնի պետ Գորգ Լեչյանը։ Նա նշեց, որ աշխատանքները կատարելու պայմանավորվածությունը շատ ավելի վաղ են ունեցել։ Նշենք, որ աշխատանքները սկսվել են միայն այսօր, փետրվարի 13-ին, ավականու նիստին տեղի ունեցած աղմկահարույց միջադեպից հետո։ Խնդիրը բարձրաձայնելու համար Երկիր Ծիրանի խմբակցության անդամները տարաններով կոյուղաջուր էին տարել քաղաքապետարան, ինչը մեծ աղմուկ էր բարձրացրել։ Երևանի ավականու անդամ Անի Խաչատրյանը թեպետ քննադատում է ցանկացած հարցի լուծման համար ուժի կիրառումը և այն, որ հնարավոր կլիներ խնդիրը բարձրաձայնել առանց բերված նմուշների, նշում է, որ ավականու նիստին տեղի ունեցածը տվել է իր արդյունքը։ Համենայն դեպս երեքվա արդյունքը տեսնում ենք, որ այսօր ստեղ աշխատանքներ են կատարվում, թե չէ չէր կատարվում, իսկ շենքերը կպած են, մարդիկ էս հոտը, սարսափելի է, մենք մի քանի րոպե ենք էստեղ ու էստեղ ապրելը, չգիտեմ ինչ բառերով ասեմ։ Ժամը 6-ից հետո ահավոր է, հաստումա միջով տները, ոչ կարում ես լուսամուտ բացես, ոչ իման, ամառը որ վաբշե ահավոր ալում, ստեղ ունեցա, որ դուրս ընդհանրապես չենք կարում իջնենք, լուսամուտ բացենք, նստում ենք, ես գարշահոտն ընդամենը։ Բնակիչները նշում են, որ կոյուղատարը միանում է բնակելի շենքերի կոյուղատարին, իսկ ինչ որ տեղ խցանվելու դեպքում խնդիրը կրկնակի է դառնում ու անհնար է լինում տնից դուրս գալ։ Որս զմներով հոտը մեզի խեցում է ամառաշոք։ Ջանջալ, մեր մուտակներ կանում կեղտի վրեն ու երեխա ունենք տունը։ Երեխեքին ա կծում, ախր 1000 վիրուս կա։ Պետք է դուրս գաս երեխեքը ապակում մի քիչ խաղալ, հնարավոր չի, բացառված է։ Պետք է գնանք տուն ու ընդ որում պատուհաններն է փակել, որ գոնե կարողանանք մի քիչ շնչել։ Թե որքան ժամանակ կպահանջվի կոյուղատարին ամբողջովին նորոգելու համար, հստակ ժամկետներ չեն նշվում։